Շնորհակալություն։ Ինչով եք զբաղվում։ Ճիշտ ասած, տաքսի եմ քշում, բայց իմ մասնագիտությունը կրանով չի գնա։ Հիմա մի րոպե, տաքսի եք վարում։ Ասում են տաքսի վարողները ընդդիմադիր են մեզ, եւ Ո՞վ ասում։ Այսինքն դուք ձեզ քաղաքական քվեարկելու եք մեր օգտին առաջիկա ընտրություններում։ Միշտ։ Դե արդեն երկու տաքսու վարորդ տեսանք, ովքեր մեզ ընդդիմադիր չեն։ Ես ճիշտն ասեմ, 20 տարի եղել եմ Մոսկվա։ Ես 4 երեխատեր հայրիկ եմ։ Գնացել եմ Ռուսաստան, որ կարողանամ երեխեքից պահեմ։ 18 թվի հեղափոխությունից հետո մի անգամ էլ գնացի մինչև 19, 19-ից հետո եկա, որ ստե մեր հայրենիքում աշխատեմ, ուղղակի առողջական խնդիրներ ստեղծվա, ռակ, մռակ, ես ինչ։ Հա։ Բայց հիմա լավ եք, բուժվել եք։ Հա, բուժվել եմ։ Որտեղ եք բուժվել։ Նայիրիում։ Իսկ պետպատվերով եք բուժվել։ Չէ։ Չէ։ Լրիվ անձնական, ոչ եմ։ Այդ կտրվածքով ուղղակի որ հիմա մի քիչ թուլ եմ, դրա համար չեմ կարող իմ սիրած մասնագիտությամբ աշխատեմ, տաքսի եմ քշում, որ այնքան որ շատ լավ տեսք ունեք։ Ես էլ չեմ բողոքում, փառք Աստծո։ Որ վերադարձել եք ու մնացել եք, այդ ամենակարևոր արդյունքն է։ Առողջություն։ Ուրիշներին էլ եմ խրախուսում, որ գան չետան։ Հաճույքով, հաճույքով։ Պարոն Ալեքսանյան, պարոն Ալեքսանյան։ Մի րոպե։ Հա, գրպանի մեջ։ Ոչինչ որ գրպանը։ Հաճույքով։ Ձեր կուրտկան չէ, նկատի ունեմ։ Ահա, կպա, բայց կարող են գնի ուշադիր կննենք հետո։ Շնորհակալություն, հաջողություն։ Շնորհակալ եմ։ Վայ, բա սրա բանը ուր է։ Բարև ձեզ, լավ է։ Նկարվենք, եղբայր, արի նկարվենք։ Արի, դու առաջին տաքսի վարողն ես, որ հրապարակային ասել ես, որ մեր մեր վարչապետ, ոչ թե մեր, մեր երկրի համար։ Շնորհակալ եմ։ Բարև։ Ես ձեզանից այնքան գոհ եմ, այնքան շնորհակալ եմ, որ կարողանում ես այս որոշ մարդկանց հետ գլուխ դնես։ Հա, եղբայր, ես եմ շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Բարև եղբայր։ Ես քու ցավը տամ, մի հատ նկարել ես։ Հա։ Քանի հատ նկարեցի, կտրեք։ Լավ եք, եղբայր։ Լավ ենք, շատ լավ ենք, ես քու ցավը տամ եմ։ Ոտը գազից չվերցնես։ Ուտու թոթա, ես ախտեցի տղա եմ։ Քեզ տեսա, հիշմացել եմ։ Դրա համար։ Ինչա մի հատ ասա, բարև եք։ Շնորհակալ։ Լավ եղեք։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Շնորհակալ եմ, դուք ո՞նց եք։ Լավ են ձեր գործ, շնորհակալություն։ Բարև, բարև։ Բարև։ Ո՞նց եմ բարև, բարև եղբայր, բարև։ Լավ, դուք ո՞նց եք։ Ժողովուրդ, այսպես եղբայր, դու ստեղ էլ էի մտնում։ Հաճույքով։ Իմ ամենասիրած մարդերին նկարում։ Շատ շատ մերսի։ Վարչապետ, ինչ Բարև եղբայր, ես ինչ հարցա։ Ահա, սեփականության վկայական, ինչ վատ ա որ։ Վատ չի, ուղղակի մենակ թղթով է։ Ինչ խնդիր կա։ 17 թվականին վաճառել եմ ես հողս ու մինչև մի չեմ կարող հետ բերել։ Ո՞վ ա վաճառել։ Օշականի վարչական ղեկավարը։ Դա պիտի դիմի դատարան, պարոն վարչապետ, ես նայեցի, մենակ դատարանով կարծում եմ կարող։ Բայց դիմել եք։ Չի մնացել։ Բայց Դիմել դիմել է, եք բայց դատարան։ փաստաբանը չի Ես ձեզ էլ գնացել, եմ դիմել որոշում են նամակով։ արել։ Ձեր անունն ազգանունը ինչ։ Իվանյան Վյաչեսլավ, 48-ից։ Զոհվածի հայրը։ Եղբայրս էլ ա զոհված, բայց այս հողի համար երկու հոգի տվել ենք, բայց այս հողը չկա։ Էս է որ ծախել էին։ Այո, դուք տեղյակ եք, հա։ Բա ինչն ա լուծումը։ Դատական լուծում։ Դե դատարան տվել եք, բայց։ Հա, դատարանը տալիս ասում են 0.1% է, որ կարաք ձեր հողը հետ Այսինքն բերել։ ճիշտ է, էլի, ինձ որ արդարացի է, իրա բանը, ուղղակի այլ լուծում բացի դատարան։ Տիկին Գալյան, ինչ անենք, Տիկին Գալյան։ Պնդում ա, որ հողը ապօրին, այսինքն էս ձեր սեփականությունը ունեցել եք վկայականը վաճառել եք։ Վկայականը մենք ստացել։ Սեփականության վկայականով հողը ոնց։ Թվականի ստացած հողը, այդ հողը 17 թվականի վաճառել եմ, բարև ձեզ։ Օ, դուք եք վաճառել, թե ով է վաճառել։ Չէ, ուրիշ եք։ Դատարանում վեճ կա։ մեր Սասունիկի տարածքից անցել է Օշականի վարչական տարածք, ու Համայնքն ա վաճառվել է։ օտարել, համայնքն ա օտարել։ Այսինքն համայնքից համայնք անցել, մյուս համայնքը վաճառել։ Համայնք, այն մյուս Հիմա դատական վեճ կա։ Չէ, չի դիմում դատարան, որովհետև ասում է 0.1% ասում են, որ դատը կշահի։ Ես իմ Դիմել է, հողը չեմ կարող։ չի գնացել, փաստաբանը չի Երևի գնացել։ կորցրել Դիմել է է դատարան, չի բանը, գնացել։ քեյսը։ Մի հատ նայ։ Ալմի այս գործը հակակոռուպցիոն եմ քննում։ Հա, մի րոպե, մի րոպե, ներողություն։ Հարկ եմ վճարում։ Ոնց մինչև հիմա։ Բա մինչև Այդ Էս հողի գույքի համար։ համար։ 4400 պտղատու հողի համար մինչև մի Սասունիկ հարկ եմ վճարում։ Բայց ձեր տիրապետության տակ է, Ես փաստացի։ տիրապետել եմ մինչև անցած տարի, անցած տարի ծառերը կտրել են, չկա ծառ չկա, ինչին տիրապետել։ Մի րոպե, բայց ասում են գործ կա հակակոռուպցիոնում այս թեման։ Հա դե բա հակակոռուպցիոնը Հա, բայց կզբաղվի։ մի հատ նամակ եկել է ու վсё, մի տարի առաջ։ Շատ լավ, մի հատ Նայենք, որ վարչապետ հիշեցնենք, նայենք։ Ձեր համարը բան արեք, կապի օգնական կարծում եմ։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Համեցեք։ Ժողովուրդ, մի հատ ով կփոկի այս բաները վրայից, ով եղունգ, լավ եղունգ ունի սուր։ Ով եղունգ ունի ու գլուխը չի քորում, պետքա դրա Բարև ձեզ։ Ավեք։ Բարև ձեզ։ Դուք ոնց եք։ Մի րոպե, բենզինի գները, բենզինի գները, ուրա։ Այո, այստեղ, այստեղ է։ Կներեք, էլի։ Ով է աշխատողը։ Եղբայր, բարև։ Լավ եք։ Բենզինի գները ոնց է փոխվել վերջին օրերին։ Ռեգուլյարը 460 դրամ է, պրեմիումը 470։ Բայց ավելացել է այս երկու օրը։ Չէ։ Հաստատ նույնն է մնացել։ 460 ռեգուլյարը, 400, իսկ կհիշես հոկտեմբերին ինչքան էր ռեգուլյարը։ Եթե անկեղծ չէ, չեմ հիշում։ Լավ, հələ հիշի։ Չեմ հիշում, եթե Չի էժանացել վերջին շրջանում։ Էժանացել է։ Նկատի ունեմ 500-ի կարգի չէր, բան պրեմիումը, լավ։ 520 է պրեմիումը իմ հիշելով։ Բայց ես նկատի ունեի, ուզում էի իմանալ այս աշխարհքաղաքական վիճակով բանը բարձրացումներ չունեն։ Շատ լավ։ Հա? Բարև եղբայր։ Հայր ջան, բարև։ Ոնց եք? Շնորհակալ եմ, դու լավ ես։ Ոնց է գործերը։ Քանի տարեկան եք։ 76։ Գիտեք, որ առողջության ապահովագրությունից Գիտեմ, Բա ոնց եք իմացել։ Իմացել ենք։ Հեռուստատես։ Իսկ իհարկե Աստված տա կարիքը չունենաք, ընդհանրապես երբեք հիվանդանոցի երես չտենաք, բայց օգտվել եք։ Չէ, որ լավ։ Ահա, դե լավ է, դե լավ է, ուրեմն առողջ եք։ Դե ամսի մեկից է թոշակները 10,000 դրամով, իսկ անկանխիկով առևտուր անում եք գոնե։ Հետ նստում է փողը։ Դե հիմի ավելի շատ է նստելու։ Իսկ ինչ քարտը, արքա է քարտը։ Չէ։ Բան չէ, Արադ բանկի քարտ։ Բայց ի՞նչ է քարտը։ Մոտը տա հələ նայենք, էլի ցույց չտաս քարտը։ Այն Ակբայա։ Ակբայա, բայց հա, Էս էլ Ակբայա, էս էլ։ Մի րոպե, սրանով ես թոշակը ստանում։ Սրանով էլ եւ մեկ է սրանով։ Հայրիկ, ուրեմն երկուսով է թոշակը որ ստանում է։ Տնոսա մեկը իմն է, էլի։ Ահա, հիմա մի հատ էլ 2% էլ ավել է հետ գալու անկանխիկի համար։ Գիտե։ Հա, բայց քան ինչ եմ բացատրում, ասա գիտենք սաղ էլի։ Լավ եղեք։ Ձեր կնոջ կբարևեմ։ Մեռնիմ կյանքի։ Դու երկար նստիս քու կառավարությունն ու վայելի։ Ինչքան դուք կորոշեք։ Կայնես ինչքան։ Չէ, շատ։ Մի 100 տարի։ Չէ, այդ չի լինի։ Այդ չեղավ, Չէ, այդ չեղավ։ եղավ, եղավ, լավ եղավ։ Մենք քեզ շատ սիրում ենք, շատ հարգում ենք, Ժողովուրդ դու լավ ղեկավար ես։ Աստվածաշունչը ասում է, օրվա հոգսը բավ է օրվա Չէ, համար։ չէ, դու արժանիս, արժանիս։ Այսօրվա հոգսը այսօր լուծենք, վաղվա հոգսը թող։ Արժանիս, մեռնի կյանքի։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ։ Լավ եղեք։ Այո։ Մի րոպե, բարևենք այդ մարդկանց, վայ։ Հա, դե, բարևել ենք ձեզ, անա, ուր գնում ենք։ Բարև ձեզ, այ ձեզ չենք բարևել, ձեզ նոր ենք տեսնում։ Լավ եք։ Ոնց եք, քանի տարեկան եք դուք։ 66։ Տեղյակ եք, որ առողջության ապահովագրության շահառու եք։ Հա, գիտեմ։ Դե Աստված տա կարիքը չունենա, համեցեք։ Այս որ ասեք թոշակառուները կա։ Հա։ Հիմնականում կոմունալկեն, եթե չեն լուծում, որ ասենք այդ գումարայինը ավելանա, մենակ առևտրով հա լրի։ Հա, դե մտածում ենք տենց ավելի ճիշտ է։ Բա կոմունալկեն պարապ գինը ինչ անի, եթե պիտի պարտադիր մուծի։ Դե դա սենց տենեց։ Պարտադիր մուծում է, եթե մուծեց, ուրեմն իրեն չի հասնում։ Չէ, բայց կա մյուս առևտուրներից հասնում է արդեն բնականաբար։ Մյուս առևտուրներից հասնում է։ Հիմա 10,000 դրամ են, 10,000 դրամ են ավելացել են։ Հիմի ձեր քարտը ի՞նչ է։ Արքայ է, թե ուրիշ քարտ է։ Գիտեք, որ եթե արքայ է, 1000 ներողություն կարող է ձեր մոտ է քարտը։ Եթե արքայ է, բացի 20% էր, չէ, 20%-ից մի հատ էլ պլյուս 2% էլ ավելանալու է։ Այսինքն նախկին 12 էր դառավ 20, մի հատ էլ պլյուս 2 ավելացավ, մի հատ էլ 10,000 դրամ ավելացավ, մի հատ էլ առողջության ապահովագրությունը ավելացավ։ Այդքան ավելացավ։ Լավ է։ Բարև ձեզ։ Բարև եղբայր, ո՞նց եք։ Ոչինչ, շնորհակալություն։ Ոնց, լավ են գործերը։ Եթե ձեր գործերը լավ են, մեր հաստատ Դե մեր գործերը իրարից անջատ չեն։ Ձեր գործերը մեզնից է կախված, մեր գործերը ձեզնից է կախված։ Մենք ընդհանրապես ձեր կողքին ենք, առաջին իսկ օրվանից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ։ Առողջությունը ո՞նց է ձեր։ Դեղերս անվճար ստացել եմ։ Հա։ Հələ 1000 ներողություն, էլի։ Այդ դեղերը նախկինում առնում էիք։ Անպայման։ Ինչքան էիք ծախսում 1000 ներողություն։ Մոտավորապես ամսական մի իմ դեղերը սրտիս եւ ճնշումի եւ խոլեստերինի մոտ մի 25,000։ Հիմա ինչքան եք ծախսել։ Ոչ մի կոպեկ։ Ոչ մի կոպեկ։ Այսինքն ստացվեց, որ այդ կարամ ենթադրենք, որ 25,000-ը ծախսում եք ձեր թոշակից։ Անպայման։ Հիմա, եթե դեղի համար չեք տվել այդ փողը, կարամ չէ, չէ, ներողություն, կարամ ենթադրեմ, որ դա թոշակի այն մասը, որ չէիք զգում որպես գումար, որովհետև արդեն գիտենք գնաց, հիմա կարանք բան անենք, որ 25,000 այդ թոշակին ավելացավ։ Ավելացավ, անպայման։ Հիմա պլյուս դրան 10,000 դրամ ապրիլի 1-ից ավելացավ։ Ես բանով, քարտով եմ առել։ Չէ, չէ, սպասեք, հեսա քարտին կհասնեմ։ Պլյուս 10,000 դրամ ավելացավ, ճիշտ է։ Անպայման։ Այսինքն փաստացի դե ֆակտո ձեր թոշակը ավելանում է ապրիլի 1-ից 35,000 դրամով։ Հիմա անկանխիկով որ առևտուր անեք, եւս 10,000 կստանաք։ Այսինքն 10,000 կստանաք մոտավորապես։ Նախկինում ամենաշատ 9-8, հիմի հաստատ 10-ը անցնելու է, եթե նախկինում ունի։ Այսինքն հիմի կարանք արձանագրենք, որ ապրիլի 1-ից ձեր թոշակը 45,000 դրամով ավելանում է։ Դեղերի փող, դեղերի 25, քիչ ավելի։ Չէ, չէ, ավել պետք չի։ Դեղերի փողը 25-ը պլյուս 10-ը պլյուս անկանխիկի 10-ը։ Եղավ 45,000 դրամ։ Հա, այտենց է։ Առողջ եղեք։ Շնորհակալ ենք։ Ձեզանից շնորհակալ ենք։ Բարև եղբայր, ոնց եք։ Բարև եղբայր, ոնց եք։ Շնորհակալ եմ ձեր աշխատանքից։ Ես եմ շնորհակալ։ Հա, եղբայր։ Մի րոպե, մի րոպե մի հատ նվիր եմ քեզ սրանց։ Կարելի է մի քիչ։ Այսենց, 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 այ հիմի նկարում։ Լավ է, լավ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև եղբայր։ Հա, ձեզ բարևել եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ում չեմ բարևել, բարև ձեզ։ Ում չեմ բարևել, բարև ձեզ, բարև ձեզ։ Եղբայր, բարև։ Արի քեզ մի հատ սրանից նվիրեմ։ Կուրտկեդ հաստ է, երևի չի կպնի, որ չկպնի, ոչինչ։ Ահա։ Չէ, կպավ։ Էսե քաշի չմրսես։ Ոնց եք։ Ես էս 5 տարի ման եմ գալիս։ Ահա, կթակ, կթակ։ Տազ մայրիկ։ Լեռնեմ քեզ։ Շնորհակալ եմ։ Չգիտես ես ով եմ։ Ասա։ Պարոնյան փողոցում, որ անցնում ես, բարև եմ տալիս մաջունների հետ։ Ահա, չեմ նկատել, մայրիկ ջան, կներեք, չեմ նկատել։ Մենք էլ շատ ենք սիրում։ Մայրիկ, Հա։ Բանը, գիտեք, որ առողջության ապահովագրության Լրիվ գիտեմ։ Գիտեք։ Ես շատ շնորհակալ եմ։ Իսկ դեղեր ստանում եք, թե չէ։ Որ պետք եղնի կստանամ։ Հա, դե լավ է, որ առողջ եք, որ դեղ չեք ստանում։ Մենք առողջության ապահովագրությունը արել ենք, ասում եմ, Աստված տա կարիքը չունենաք, ընդհանրապես հիվանդանոցի։ Շնորհակալ եմ, ես էլ ձեզ հետ։ Շնորհակալ։ Բարի եղբայր։ Ես էլ շնորհակալություն հայտնում, հա, Մեր Դավիթի հայրիկն է, Դավթյան Դավիթ։